հայտարարեց, որ ըստ կանոնակարգի, եթե մեկ անգամ գրության դիմում են, այսինքն առաջադրում են, հաջորդ դեպքերում էլ կարող են չառաջադրել։ Թեկնածուն իրենցն է եւ պահպանվում է։ Թող օրենքը ուշադիր կարդա Հայաստան խմբակցության ոչ միայն քաղաքական գործիչները, գուցե դիմեն նաև իրենց իրավաբաններին, որպեսզի հստակ գրված տեքստերը կարողանան ճիշտ ընկալել։ Պարոն Քոչարյան, կալանավորված գերիների փաստաբանը հայտարարում է, որ բավարար Այսօրվա օրակարգի հետ կապված ուրիշ հարցեր չկան։ Ասում են բավարար Շատ կարևոր արձանագրում եղավ, որը դուք ոնց որ թե անտեսում եք, որ կանոնակարգ օրենքը տալիս է իրավասությունը իշխող խմբակցությանը, բայց մենք տեսակ, որ տեխնացու չառաջադրեցինք եւ ակնկալում ենք, որ Հայաստան խմբակցությունը ինքը իշխող կուսակցության հետ կգտնեն կոնսենսուս այս խնդիրը, որը ձգձգվեց, լուծելու։ Եթե չգտնեն, մենք շարժվենք օրենքի պահանջով։ Մեկ շաբաթ հետո իհարկե, մեկ շաբաթ կարող են քննարկել, ներկայացնել։ Ես ասեմ, որ ինքս էլ կոնսուլտացիաներ անում եմ տարբեր մեր խմբակցության ընդդիմություն ներկայացնող քաղաքական գործիչների հետ, տեսնենք, բայց ամեն դեպքում պարոն Ղազարյանի հետ կապված ճգնաժամը իրենք լուծեցին Հայաստան խմբակցությունը չներկայացնելով պարոն Ղազարյանի տեխնացիան։ Ես տամ իմ հարցը կալանավորված գերիների փաստաբանը պնդում է, որ բավարար փամփուշտ չեն ունեցել, նրանց հետ նահանջը չի կազմակերպվել եւ հիմա կալանավորված այդ գերիները ուղղակի խաղության նոխազ են ըստ էության։ Դուք շատ վատ հարց եք տալիս, այս հարցին հիմնով ոչ մենք չեն պատասխանի։ Այդ հարցը իր մեջ մեծ վտանգներ է պարունակում, այսօր էլ սահմանում ծառայություն տանող մեր զինվորների համար։ Փամփուշտ, որովհետեւ դուք ինչ որ փամփուշտ լինել չնելու մասին եք խոսում։ Փաստաբանի տեսակետ եք ասում։ Դուք տվեցիք հարցը, ես տվեցի պատասխան։ Դուք այդ հարցը արդեն կարող եք ուղղել մեկ այլ, ուրեմն քաղաքական գործիչի։ Մենք որ ասել Բրյուսելում ընդհանուր գերիների վերադարձի հետ կապված որևէ բանակցություն ըստ էության կլինի, թե ոչ, որովհետև Փաշինյանը ամեն դեպքում իր վերջին հանրայինին տված հարցազրույցի ժամանակ ասաց, որ գերիների հարցը Բրյուսելում քննարկվում։ Վերջին զարգացումներից հետո ինչ եք կարծում, որոշակիորեն։ Հիմա ես ֆակտորին եմ պատասխանում, թե գյուր դարիքին։ Ֆակտորին պատասխանեմ։ Ուրեմն բնականաբար պետք է շարժվենք այն իրողությունից, որ ներկայացրեց պարոն Փաշինյանը։ Գերիների հարցը մեր օրակարգում համար 1 հարցն է շարունակում մնալ եւ ցանկացած քննարկման մեջ գերիների հարցի քննարկումը, քանի դեռ գերիները կան, պետք է լինի մեր օրակարգի առաջնային։ Ինչքանով կխանգարեն որստայությանը։ Վերջին որ իրադարձությունները։ Հայտարարությունները մասնավորապես գերիների հետ առնչվող, որ քրեական գործերով են ասելու, ասում են դա Ադրբեջանի իր հերթին օգտագործում։ Մենք այդ գերիների շահարկման թեման հանենք մեր օրակարգից ներքին։ Դուք կտեսնեք գերիների հարցը ինչքան հանգիստ առանց որևէ լարվածություններ առաջացնելու իրենց լուծումները կգտնեն։ Մենք ունենք ոչ միայն առաջին պատերազմից մնացած դեռ պոչեր, նաև զոհվածներ, նաև ադրբեջանցիներից, որոնց թաղման հուղարկավորության այն ժամանակ էլ խնդիրներ կան եւ նրանք ոնց որ թե անտեսեցին, չեն լարվածություն չեն ստեղծել 92 թվականից սկսած։ Այսինքն կային դրանք, բայց հիմա գերիների հարցով զբաղվում են եւ եթե չզբաղվեին, գերիների վերադարձ ընդհանրապես չէր լինի։ Բայց շարունակաբար լինում է։ Ռուսաստանն է վերադարձնում ի վերջո։ Լուրջ, բայց Հայաստանը չի զբաղվում։ Մուրադովի անունն է միշտ շոշափում։ Մուրադովը հենց այն պաշտոնյանն է, որը որ զբաղվում է ըստ հրադադարի հայտարարված հայտարարություններն էլ չեն ասում այն մասին, որ Հայաստանն է հայտարարությունը, որ գերիները մեզ համար էլ չկան, ինչպես դա կմեկնաբանեք։ Լուրջ եք ասում։ Պարոն Սիմոնյանի ամբողջական տեքստից եք ասում, թե այդ կտրած կտորից, որը չգիտեք ոնց է, այնպես ասում, որ Հայաստանում սկսել է մի հատ ուրիշ ձևաչափով, այսպես խարդավանքների նոր process։ Դա թաքնված տեսախցիկներն են։ Թաքնված տեսախցիկները իրականացնում են մեր հայաստանյան ներքաղաքական տիրույթը լարվածության մեջ պահելու համար եւ անում են հայտնի կուսակցությունների անդամներ դրսում եւ դրանք փոխանցվում է այստեղ իրենց ճաշակով կտրած եւ դրանից հետո բխում է ուրեմն հրատապ հարցի քննարկում եւ հրատապ հարցի փակումը հրատապ հարցի հայտարարումից անմիջապես հետո այդ տեսագրությունը այդ օրը սլիվ անելու համար։ Պարոն Սիմոնյանը, նորից դարձյալ տեսախցիկների առաջ բնդերի հետ երկխոսության համար հատուկ ներկայացուցիչ կնշանակվի, սա եւ Հայաստանի ԱԳՆ-ն է հաստատել եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարն է ասել ով է լինելու այդ բանագնացը եւ արդյոք Թուրքիան պատրաստ է առանց նախապայմանների երկխոսության ինչ կարող եք հայտնել։ Թուրքիայի հայտարարությունը, երբ որ հաստատվել է, որ այդպիսի լուծում կա, երբ որ տվյալ անձնավորության անունը քննչեցվի, դուք ունենաք հնարավորություն տվյալ պաշտոնյայից հարցազրույց վերցնելու, նաև ձեր
ձեզ հետաքրքրող հարցերի պատասխանը ստանալ նաև գործընթացի հենց սկզբնա մասում։ Պարոն Քոչարյան, տեսեք, նախկին արտգործնախարարը իշխանության կողմից նշանակված ասաց, որ ըստ էության ինչ բանակցենք մի պետության հետ, Արարատ Միրզոյանի մասն է խոսքը, ինչ բանակցենք մի պետության հետ, Զոհրա Խառնեցիք սա։ Խառնեցիք։ Միակ կողմնորոշվեք, տեսեք։ Մնացականյան, Զոհրաբ Մնացականյան ներողություն։ Ասաց, որ ինչ բանակցենք մի պետության հետ, որը որ ըստ էության հայ-թուրքական արձանագրությունները ղեկավարը պատուհանից ուղակի դուրս է շպրտել։ Իր խոսքերն եմ ես սա մեջ բերում։ Մնացականյանին վերջերս կարծեմ ձեր ալիքի լրագրողը աղջիկը, որը անդադ կոնֆլիկտային իրավիճակներում է հայտնվում, ձեր լրագրողը կարծեմ։ Անդադ ոնց որ հետապնդում էր Զորաբ Մնացականին, այդպես էլ առանց պատասխան ստանալու Զորաբ Մնացականին։ Ես դա անձամբ իրենից եմ ուզում։ Հիմա ինչ է փոխվել։ Հիմա ինչ է փոխվել ըստ էության, որ Թուրքիան ընդառաջ է գնում։ Հնարավոր է, որ սա ի վերջո թուրքական միջանցքի հաշվին, այսպես ասած, ընդառաջ է գնում։ Թուրքական միջանցք չկա։ Դուք միանշանակ դա պնդում եք, որ դրա հաշվին չի։ Ամեն օր այդ միջանցքի հետ կապված դուք ստանում եք հավաստիացում, որ միջանցքի քննարկվող թեմա գոյություն չունի։ Ուզում եք հազար անգամ ասեք։ Նաև այն լրատվամիջոցը, որ դուք ներկայացնում եք կամ նրանց որ տիրույթում գտնում են նրանց ներկայացուցիչները քաղաքական դաշտի ամեն օր նաև հնարավորության սահմաններում հարցերը ուղղում են նաև հարցապատասխանի ժամանակ եւ պատասխանը միանշանակ է միջանցքի թեմա գոյություն Բայց կա ճանապարհ հաջորդեց 3+3 հանդիպման արդյոք ինչ որ բան տեղի է ունեցել որ այսպես ասած դրական տեղաշարժեր են նկատվում նման հայտարարություններ շատ կարևոր է դրական տեղաշարժերը մենք սպասարկենք եւ առաջի սպասարկման հարթությունը լինի մեր սահմանների ամուր եւ անվտանգ լինելը դրանից տեղաշարժի հիմքը չէ լավ ինչ եք խանգարում դուք կհասկանաք մի օր կգաք հասկանաք կմեծանաք եւ կհասկանաք բացատրեք որտեղ բնականաբար հերթականության Պարոն Քոչարյան, ճանաչումը Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը Թուրքիան պատրաստ է սրանցից հրաժարվել։ Ինչ եք կարծում, ինչ ազդակներ եք ստացել։ Դուք հիմա ինձ հարցնում եք Թուրքիան ինչի է պատրաստ։ Ես հարցնում եմ Ես կարծում եմ հիմա Չավուշօղլուն հայտարարեց, որ Հայաստանի հետ խոսելու անհրաժեշտությունը կա։ Այդպես կոպիտ եթե ձևակերպենք։ Այդ անհրաժեշտությունը այդ խոսելու համար կան նշանակված մարդիկ իրենց կողմից եւ ենթադրում եմ նաեւ մեր կողմից։ Ենթադրում եմ ենթադրում։ Դա հաստատված է, չէ՞։ Հաստատված է թե ոչ։ Հայաստանի ԱԳՆ-ն հաստատել։ Հիմա ելնենք Պարոն Քոչարյան, ինչն է փոխվել, կասեք, որ չկա, հիմա կա, ինչը փոխվեց։ Ինչը փոխվեց։ Ոչ թե փոխվեց, այլ անհրաժեշտություն առաջացավ սկսել խոսակցություն։ Որը շատ լուրջ եք ասում, բախի չենք։ Մի պահ ոնց որ փորձարվեց, հիշում եք Ալիկ Արզումանյանը այդպեսի խումբ կար հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված, այսպես, ընդ որում գաղտնի մինչև արձանագրությունները գնում էին այդ հարաբերությունների հետ կապված շտկումներ, հանդիպումներ եւ այլն։ Հետո դա դարձավ հանրային, որը կանխեց արդեն հետագա զարգացումները։ Հիմա մենք մտնում ենք նորից նույն փուլ, սկսում ենք խոսել մեր Իսկ այդ երկխոսությունը զուտ հայ-թուրքական է լինելու, թե Ադրբեջանի հետ կապված է քննարկումներ լինելու, դրանք բոլորը փոխկապակցված են։ Մեծ եղբայր, փոքր եղբայր Այսինքն նաև Ադրբեջանի հետ կապված հարցեր քննարկվում Ղարաբաղի հարցի հետ կապված։ Այդ է հարցում չեմ հասկանում։ Այսինքն նաև Ադրբեջանի հետ կապված հարցերի քննարկում կլինի։ Տարածաշրջանի հետ կապված հարցերի քննարկում է լինելու բնականաբար հայ-թուրքական հարաբերությունների հիմնական տիրույթում։ Պարոն Քոչարյան, ճիշտ եմ հասկանում, որ դուք պնդում եք, որ սահմանին կանգնած զինվորները բավարար սպառազինություն ունեն գերի չընկնելու համար։ Ես անգամ որ գնամ սահման, ձեզ հատկապես ձեզ հատուկ ձեզ Ազատություն ռադիոկայանի տնօրինությանը խնդրել եմ, ձեզ անպայման կցեն իմ հետ գաք սահման եւ նայեք մեր դիրքերում փամփուշտների խնդիրն է, թե փամփուշտների չլինելու արձանագրումն եք ուզում հիմա տարածեք։ Այդպիսի խնդիր չկա։ Դիրքերում փամփուշտներ կան։ Շնորհակալություն, որ դուք հնարավորություն տվեցիք, որպեսզի ես կարողանամ խոսել։ Դիրքերում փամփուշտների խնդիր չունենք։ Բավարարված եք։ Իսկ մարդկային Բայց դուք չպատասխանեցիք, կգաք սահման որ։ Ես եւ պատերազմ եմ լուսաբանել եւ բավականին հաճախ սահման եմ գնում։ Փամփուշտների որպեսզի ինքներդ Ինչքան որ թողում է պաշտպանության նախարարությունը, հիմա գիտեք բավականին խիստ կանոններ են գործում։ Ինչքան թողնում են մոտենալ, պարբերաբար մոտենում։ Ես իմ առաջարկը նորից պնդում եմ ձեզ համար հատկապես։ Պարոն Քոչարյան, այսպես ձևակերպեմ հարցը, խնդրում եմ դուք էլ հստակ պատասխանեք։ Հիմա դուք 5-րդ ալիքին։ Այո, եկավ Չէ, ֆակտորը գործընկերություն։ ֆակտորը եկավ շատ լավ։ Արդյոք հայ-թուրքական հարաբերությունների գինը Հայաստանի համար չի լինելու Արցախի ինքնորոշման իրավունքից հրաժարվելը եւ ցեղասպանության ճանաչման
այդ գործընթացից հրաժարվել։ 5-րդ ալիքի հարցին չեմ ուզում պատասխանել։ Ֆակտորը կարա հարցնա։ Պարոն Քոչարյան, ինչու է ձեր իշխանությունը որոշել, Մեր որ իշխանությունը, նաև ձեր իշխանությունն է։ իշխանությունը ինչու է որոշել, որ պետք Երբանից դարձավ, որ դա իշխանությունը մերն է, ձերը չի։ Այ հենց այդտեղ է խնդիրը, մեր խնդրեմը մեր երկրի ներսում։ Ինչու է այդտեղ։ Որտեղ դարձնում եք այդպեսին։ իսկ ինչու երկրի ղեկավարը ինչու չի։ Մի խանգարեք, մի մեկնաբանեք իմ փոխարեն։ Դուք լրագրող եք, դուք հարց եք տալիս։ Պատասխանը դա իմ իրավասությունն է։ Ճիշտ է, թե հասկացել։ Եվ խնդրում եմ նաև հարգեք ձեր գործընկերներին, որ դուք հարցը տվեցիք, ավարտեցիք։ Հիմա իրենք տեսեք ֆակտորը վերջապես միկրոֆոնից բացի եկավ նաև որովհետեւ։ Եթե բոլորի իշխանությունն է, ինչու է ստացվել այնպես, որ երկրի ղեկավարը փաստորեն չի հարցնում ժողովրդի հանրությանը Թուրքիայի հետ օրինակ հարաբերությունների կարգավորման մասով եւ հանկարծ հայտնի է դառնում, որ պետք է հատուկ ներկայացուցիչ երկու կողմից նշանակենք այդ հարցը։ Ինչու ոչ։ Փաշինյանն է ասել, որ պետք է բաց լինի, ներկայացնի հանրությանը, հաշվետվի։ Լրատվական կառույցը կարող է այդ հարցով դիմել եւ Ես իմ հարցը տվեցի, կխնդրեմ պատասխան հնչեցվի։ Այսինքն ժողովրդին հարցնենք Ձերով գոնե տեղեկացվի, եթե չի հարցվում, այսինքն։ Թափանցիկ չեք գործում։ Ի վերջո ոչ թե հարցնել, այլ ասել։ Մինչ Մարդիկ մամուլից են ամեն ինչ իմանում։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունն էլ իմացան մարդիկ գրառումներից եւ մամուլից։ պաշտոնական տեղեկատվությանը դուք ծանոթ եք։ Դուք հիմա պետք է սպասարկեք պաշտոնական տեղեկատվությունը, բայց դուք շարունակում եք սպասարկել Չավուշօղլուի ասածը։ Երբ որ մեր ԱԳՆ-ն ըստ էության հաստատել է, որ սկսվում է խոսակցություն եւ ու կան նշանակված այն պաշտոնյան ԱԳՆ-ից հետո է ասել։ Օրինակ ուզենք ձեզանից դա լսել, ոչ թե Թուրքիայի։ 5-րդ ալիքը ինձանից չի կարող լսել։ Դուք հատկապես չկարողք լսել։ Հիմա ուրիշ։ Մենք ժողովրդին ենք, բայց 5-րդ ալիքը ժողովրդի իշխանությանը ոնց որ թե փորձում է։ Ալիքին դրեք մի կողմ։ Բա ում զրենք հիմա գրած է 5-րդ ալիքը։ Պարոն ժողովրդի իշխանությունը դուք եք, ասում եք դուք ժողովրդի իշխանություն։ Ժողովուրդը ինչու ձեզանից չի լսում։ Բաներ, որոնք լսում տարբեր ձևաչափերով ժողովուրդը լսում է եւ ժողովուրդը ըստ էության ունի պատկերացումներ։ Շոկլուն է ասել։ Դե լավ էլի, վերջ տվեք։ Ուրիշ։ Կամ Ռուսաստանից են իմանում, կամ Թուրքիայից տարբեր, այսպես հրապարակումներ են արվում, որից միայն հանրությունը տեղեկանում է։ Հանրությունը ասածը չուզում լսեք, որովհետեւ դուք այ հիմա, այ դուք 5-րդ ֆակտորը կներեք, բայց այնքան նման է կարմիր եւ ըստ էության մեր ու ձեր իշխանություն երբ որ գծում եք, այդտեղ դուք խախտում եք ամեն ինչ։ Այ երբ որ չխախտեք, հաստին ըստ էության դուք պատասխանը ստացել եք։ Այ երբ որ կգնաք կլսեք, պատասխանը դուք նրա մեջ անպայման կտեսնեք։ հանրությունը պատրաստ է Թուրքիայի հետ հարաբերություն